Դուք դիտում եք հայկական աշխարհ հեռուստանախագծի այսօրվա թողարկումը։ Մասնագիտական կարծիք կա, որ այոց ցեղասպանության հիշողությունը երբեմն մոտենում է հոգեբանական բարդույթ սահմանմանը։ Թեև եղեռնից մեզ բաժանում է արդեն 96 տարի։ Անհավանական է թվում, բայց 21-րդ դարի հայի համար նույնչափ բարդ է եղեռնի ուրվական իր կենսագոյությունից դուրս մղելը, որչափ դա բարդ էր համարվում 20-րդ դարի հայի համար։ Հետևություններն այստեղ կարող են նույնչափ բարդ ու տարաբևեռ լինել։ Այն որ աշխարհը մեզ որևէ դեղատոմս չի առաջարկում, բացի հռետորական սետևութանկից, կարծես հասկանալի է։ Իսկ որն է հոգեբանական բարդույթը հաղթարելու մեր սահմանումը։ Ներկայացնեմ այս քննարկման մասնակիցներին։ Երևանում Հարություն Մարության, ազգագրագետ, բարի եկեք։ Մոսկվայում Վահե Ավանեսյանը, խնդրեմ Վահե։ Բարի երեկոներ, մենք այսօր Մոսկվայի տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան, հոգեկան վնասվածքների մասնագետ Սերգեյ Ենիկոլոկովին։ Սերգեյ Նիկոլայեվիչ Ենիկոլոկովը ղեկավարում է Ռուսաստանի բժշկական գիտությունների ակադեմիայի հոգեկան առողջության կենտրոնի կլինիկական հոգեբանության բաժինը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բերութում Շիրաս Ջերեչյանն է։ Հրամ է Շիրաս։ Բարև նվեր, Բերութի ռադիոսեվանի տաղավարի մեր այսօրվան հյուրն է Դիգին Վերա Սիսերյանը, հոգեբան։ Բարև ձեզ, Տիկին Վերա։ Բարև։ Եվ Լոս Անջելեսում Դերենիկ Յապունջյան, խնդրեմ Դերենիկ։ Բարի երեկոներ։ Բարի երեկ։ Այսօրվա ARTN-ի մեր տաղավարի հյուրն է հոգեբանության դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Այսինքն աշխարհի բոլոր անկյուններում հոգեբաններ են, միայն Երևանյան տաղավարում է ազգագրագետ նստած, չգիտեմ, սա արդեն իսկ հակասություն ենթադրում է, թե չէ մեր զրույցի, բայց թեման հասկանալի է, նախաբանը պարզ է։ Սկսենք մասնագիտական այն մոտեցումից, ըստ որի հայերիս համար, չգիտեմ, դա հրեաների հետ պիտի համեմատել, ի տարբերություն հրեաների ասել, թե չէ, ցեղասպանության փաստի ճանաչումը էթնոկենտրոն ազդեցություն ունի հայերիս համար։ Հիմա պիտի հասկանալ, դա մեզ տանում է դեպի հոգեբանական բարդույթ, թե ինչ-որ առավելություններ է տալիս։ Ճիշտ ասած, հոգեբանական բարդույթ ձևակերպմանը ես դեմ եմ, ես չեմ ընդունում։ Ես դա տեղափոխում եմ, ես դա տեսնում ավելի շատ ուրիշ դաշտում, այն դաշտում, որը ընդունված է անվանել ինքնություն։ Աշխարհի բազմաթիվ ժողովուրդներ ունեն ինքնության իրենց հատկանիշները, ցուցիչները, դրսևորումները եւ այլն։ Եվ ասենք ամերիկացիների համար դա ամերիկյան հեղափոխության արժեքներն են, ամերիկյան դեմոկրատիայի արժեքները, նրանք շատ հպարտում են իրենց պատմության ամեն մի դրվագով։ Ֆրանսիացիների համար ֆրանսիական հեղափոխության նվաճումները, դիմադրության շարժումը, ինչու՞ չէ նաև հրեաների համար, բացի իրենց մշակույթից, իրենց հարուստ մշակույթից, նաև հոլոկոստի հիշողությունը։ Նույն կերպ եւ հայերի համար, արդեն դա շատ մասնագետների կողմից է նկատված, որ այսօր աշխարհի հայությանը միավորող ինքնության հիմնական էլեմենտը դա ցեղասպանության հիշողության տաժն է։ Այնպես որ դրա մեջ ես ոչ մի բարդույթ չեմ տեսնում որպես երևույթ։ Լավ, այդ դեպքում հայերիս հիշողության առանձնահատկությունը որն է։ Էլի համեմատության մեջ բերել դիտարկենք։ Դիտարկենք համատության մեջ, եթե մենք խոսում ենք կոլեկտիվ հիշողության մասին, կա հիշողության երկու ձևեր, հիմնական կոլեկտիվ հիշողություն, պատմական հիշողություն։ Պատմական հիշողությունը շատ ավելի լայն կոնտեքստ է, դա վերաբերում է այն հիշողությանը, որ մենք ձեռք ենք բերում պատմության դասագրքեր կարդալուց, գեղարվեստական ստեղծագործություններ, ֆիլմեր դիտելուց եւ այլն։ Ինչ վերաբերում է կոլեկտիվ հիշողություն, դա այն հիշողությունն է, որը փոխանցվում է մարդկանց կենդանի խմբի կողմից եւ գործում է մարդկանց կենդանի խմբի շրջանում, այսինքն այն, որը որ մենք լսել ենք մեր ծնողներից, մեր տատիկ-պապիկներից եւ այն, որ մենք ձեռք ենք բերում հիմա եւ փոխանցում ենք մեր զավակներին։ Այս կոլեկտիվ հիշողության մեջ այսօր հիմնականը երևի թե վերաբերում է 20-րդ դարի հիշողությանը, դա առաջին հերթին թերևս ցեղասպանության հիշողությունն է։ Եվ դրա մեջ ես կրկնում եմ, ոչ մի արտառոց բան ես չեմ տեսնում։ Այսինքն, էլի գալով մասնագիտական, մենք այդ մասնագետ տերմինից շատ կօգտվենք այսօր, որովհետև ցանկալի է, որ մենք գտնվենք միայն այդ առանցքի շուրջ, փաստում են, որ
ինչ որ բան բեռ է մեզ համար այստեղ։ Ես ինքս չեմ կողնորոշում ինչ տերմինը օգտագործել, բայց հիշողություն կոչենք, ինքնությունը կոչենք, ցեղասպանության ճանաչման այդ հոգեբանական բարդույթից դուրս գալը համարենք։ Ինչն է ծանրացնում մեր կյանքը ի տարբերություն հրեաների, ես այս համատյունը էլի պիտի շատանամ։ Ես կրկնեմ, որ այդտեղ ես ծանրություն չեմ տեսնում։ Եվ ի տարբերություն հրեաների մենք այն կարող ենք ֆիքսել, որ եթե հրեայից պարագայում Գերմանիան ճանաչեց իր մեղքը եւ փոխհատուցեց որքան որ ի վիճակի էր, ապա հայոց պարագայում Թուրքիան չի ճանաչել իր մեղքը եւ այդ խնդիրն է, որ մեզ համար անընդհատ առաջ է բերում պատմական արդարությանը հասնելու ձգտումը։ Մենք մեր խոսքում շատ ենք օգտագործում պատմական արդարություն տերմինը, եզրը, եւ դա է բնութագրականս հայերիս համար, եթե ուզում եք համատելու լինենք։ Մյուսների պարագայում կարծես թե այդ եզրը արդեն անցել է պատմության գիրկը, որովհետեւ շատ հարցեր նրանք լուծել են, արդարությունը հաղթանակել է։ Մեր պարագայում, ինչպես մեզ է թվում, պատմական արդարությունը չի հաղթանակել։ Սակայն մենք դրան ձգտում ենք եւ այդ ձգտման մեջ ես նույնիսկ արարող բաներ եմ տեսնում, արարող էլեմենտներ, որովհետեւ այդ ձգտման ճանապարհին դու ինքդ ես փոխվում, դու ինքդ ես քո համար շատ հարցեր սկսում նորովի նայել եւ դու ինքդ ես այդ նպատակին հասնելու ճանապարհին անընդհատ խոչընդոտներ հաղթահարում։ Այսինքն ձեզ արդեն զոհի կերպար ասվածը, որը նույնպես շատ է օգտագործում, չի անհանգստացնում։ Ասեմ ձեզ, իմ խորին համոզմամբ եւ ես դրա մասին ուսումնասիրություն ունեմ, զոհի կերպարը, մենք զոհի բարդույթը մենք հաղթահարել ենք Ղարաբաղյան շարժման վերջում, արդեն 1990 թվականին, հոյակապը։ Եվ դա առավելևս ամրապնդվեց Ղարաբաղյան ազատագրական պատերազմի ժամանակ։ Այսինքն մենք 90-ական թվականներ կարելի ասել մտանք առանց զոհի բարդույթի։ Եթե մենք մինչ այդ խնդրողական խնդրողի կերպարում էինք, արտարություն հայցողի խնդրողի կերպարում էինք, ապա մենք հայերը տեղափոխվեցին, հայոց մեջ սկսեց գերիշխել այն բանը, որ պետք է պայքարի ճանապարհով հասնել այդ այսպես կոչված պատմական արտարության վերականգնմանը։ Պայքար դա չի նշանակում միայն զենքով պայքար, չնայած դա եւս շատ կարեւոր փոփոխություն էր մեր գիտակցության մեջ եւ Ղարաբաղյան պատերազմը, հաղթական պատերազմը դրա վկայությունն էր։ Այսինքն ես գտնում եմ, որ մենք 90-ական թվականներից ի վեր զոհի բարդույթը հաղթահարել ենք։ Լավ։ Հիմա կլսենք Մոսկվայի մեր հյուրին եւ արդեն հոգեբանի աչքերով կնայենք խնդրին։ Մենք դուրս ենք եկել այդ բարդույթից եւ առասարակ ձեր պատկերացմամբ հոգեբանական բարդույթ ասածը հայի 21-րդ դարի հայի համար ինչ երևույթ է։ Խնդրեմ, Վահե։ Сергей Николаевич, да. Да, я слушал. Значит, я бы почти совсем согласился с Ереванской студией, кроме одного, очень серьезного. Можно сколько угодно говорить о том, что мы преодолели последствия геноцида, что мы не чувствуем ощущения жертвы. Но на самом деле все исследования показывают, что достаточно большое количество армян, особенно потомков тех, кто пережил геноцид по-настоящему, не в России, не на территории царской России, а те, кто были в турецкой России, что даже у их детей и внуков некоторые комплексы остаются. Это не является только армянской проблемой, действительно это отмечено во всех случаях геноцида, если еще учесть, что в 20 веке, даже в начале 21 века, считается, что во всем мире таких вот геноцидов 20 века около 45 стран переживало. Иногда это были действия своих собственных властей против своих жителей, как в Камбодже, в Аргентине и так далее, но если говорить о нашей проблеме, то здесь, на мой взгляд, одна очень серьезная проблема – это то, что можно назвать культурной травмой, которая передается, и действительно она в культуре остается. Мы очень часто воспринимаем это событие во многом как не только историческое, но и
нациообразующая. И здесь не нужно забывать, что у нас есть еще одна точка, очень важная в истории армянской культуры и вообще развития армян. Это Аварайская битва, которую тоже мы вроде бы проиграли, но она стала очень мощным знаком героического сопротивления. И не случайно всегда подчеркивалось, когда говорили о геноциде, притом не только 15-го года, а 90-х годов в Турции, 90-х годов 19 века, то все время был еще один пласт вот этого героического сопротивления. То есть у нас были герои, и мы всегда знали и Геворка Чавуша, и Андроника, и прочих. И вот эта линия, она очень существенна, она как раз и дает тот оптимистический взгляд, который действительно, я полностью согласен, во многом был снят или подтвердился во время карабахских событий. И самого движения, начало движения в конце 80-х, и, собственно говоря, победы в Карабахе. Поэтому мне кажется, что еще очень важно обсуждать не только проблему травмы, не только проблему исторической памяти, но и проблему реванша. Реванша не только военного, военный как раз менее всего меня волнует, а реванша культурного, реванша в том смысле, в котором какой-то момент был, если вы помните, когда в Армении Арарат играл с Баварией, и какое количество зарубежных армянских групп приехала со своими флагами, под своими знаменами, и даже немецкие футболисты, я знаю просто из первых рук, они говорили, что это аналог победы команды ФРГ в 1954 году на чемпионате мира. Нация поняла, что война кончилась, и они вновь стали в центре внимания. Այսինքն ներողություն, պարոն Ենիկոլոպով, մեր ձեր նշած ռևանշը կոնկրետ առարկայորեն ինչպես պիտի պատկերացնել, դուք նշեցիք մի օրինակ, մենք այսօր ինչ օրինակներով պիտի ոգևորվենք, որ ձեր նշած բարդույթից դուրս գանք, եթե այդպիսին կա իհարկե։ Мне кажется, что этот выход и в той культурной жизни, которая происходит в первую очередь в Армении, той культурной, которая показывает всему миру, что армяне существуют, армяне являются производителями каких-то новых, очень важных ценностей и традиционных тоже, так сказать, что оперный театр, что музыкальные достижения. Вот каждое достижение любого армянина является в каком-то смысле преодолением последствий геноцида. Они доказывают, что то желание турок уничтожить армянскую нацию не является реализованным, а наоборот. То есть не случайно, что в конце каждого фильма мы ищем армянские фамилии? Безусловно. И когда огромное количество армян ищет, был ли этот ученый в какой-либо стране армянином, был ли этот артист армянином, это иногда кажется каким-то смешным таким занятием. Но на самом деле это очень, на мой взгляд, очень важный элемент того, что мы преодолеваем вот те комплексы, которые могли возникнуть. И, кстати, возникли комплекс жертвы. В этом смысле это очень важная, на мой взгляд, проблема. Спасибо. Դուք հաղթահարմանը կոնկրետ ինչ ուղի եք տեսնում զոհի կերպարը հաղթահարելու գործում։ Какие методы вы видите в преодолении этого комплекса? Каким способом это может быть? Это очень трудно сказать, какие методы. Мне кажется, что здесь сейчас очень важен как раз вот этот общий пласт, когда каждый армянин или человек, который считает себя армянином, понимает, что он принадлежит не только к нации, которая когда-то в истории имела большие достижения, была
первой христианской страной и много других всяких вещей, которые были в нашем прошлом. Но когда мы все понимаем, что мы нация, имеющая очень важную миссию в будущем. Пока Турция не признает, этот комплекс будет у нас жить? Я боюсь, что даже если Турция признает, этот комплекс, это наш комплекс. Это переживание того, какое количество людей погибло. Это переживание людей, которые были вынуждены бежать, приспосабливаться к новым странам, в которых они стали жить. Это проблемы, которые всегда угрожают диаспоре любой ассимиляции. Не случайно я говорю на русском. Это тоже доказательство того, что происходит. И поэтому вот эта часть, которая уже как бы совсем отделилась, часть нашей культуры и истории, которая отделилась от 15-го года, но она является следствием этого 15-го года. И поэтому очень важно, чтобы любой армянин в любой точке мира не чувствовал себя загнанным туда, потому что произошла резня. И мне кажется, что это очень важная вещь. Շնորհակալություն։ Քիչ հետո մենք կլսենք արդ երկրի իմ մյուս գործընկերին։ Մինչ այդ Երևանյան տաղավարում մենք 1-2 րոպե ունենք։ Ես ձեր բարձրացրած հարցերից մեկին պատասխանեմ։ Նախ համամիտ եմ պարոն Ենիկոլովի հետ, երբ որ ես ասում եմ մենք, ես ճիշտ ասած նկատի ունի Հայաստանի հայությանը։ Ես նկատի չունեի Սփյուռքի, որովհետև այնտեղ չեղան այնպիսի հասարակական ցնցումներ, և չեղավ պատերազմի գործոնը, ինչ որ եղավ մեր պարագայում, հայոց պարագայում։ Եվ ձեր այն հարցը, թե ինչպես հաղթահարել, ինչ դեղատոմս, մեկ պարզ կենցաղային օրինակ բերեմ։ Զանգվածային լրատվության միջոցներում ես շատ հաճախ եմ լսում և կարդում, երբ որ գալիս է ապրիլ ամիս, ասում են, սա սկի ամիս է, մայիս ամիսը հաղթանակների ամիս է։ Եվ այդպես, կամ թե չէ ապրիլի մասին բան չեն ասում, մայիսի մասին է շեշտում։ Դա ստերոտիպ է։ Եվ հիմա ես հենց դրան եմ ուզում անդրադառնալ, բայց նույն 15 թվականի ապրիլ ամսին սկսվեց Վանի հերոսական ինքնապաշտպանությունը։ Վանեցիները դիմադրեցին և ի վերջո հաղթեցին։ Հիմա անկախ նրանից, թե ինչ եղավ 72 օր հետո, վանեցիները հաղթեցին, այսինքն ապրիլ ամիսը, վերադառնալով 15 թիվը, նույնպես չի կարելի անվանել սկի ամիս։ Ապրիլին եղել է հերոսական ինքնապաշտպանություն և Վանը միակ քաղաքն էր Արևմտյան Հայաստանում, որ ինքնապաշտպանությունը փրկվեց։ Մենք գնում ենք դեպի այդ կերպարը, հենց այդ օրերին մեզ պարտադրվում են, մենք կամ մեր ներսն է պարտադրում, չգիտեմ, ինչ է տեղի ունենում այն հայի հետ, ով մոտենում է ապրիլի 24-ին։ Ապրիլի 24-ին, երբ որ մոտենում է, իհարկե շատ բնական է, որ նա պետք է հիշի, որովհետև ամեն մի հայ այսպես թե այնպես ինչ-որ առնչություն ունի։ Ձեր արտահայտությունն է, լացել թե կռվել։ Ոչ թե իմ արտահայտությունն է, այլ տրանսպարանտներից մեկի, որ մենք պետք է կռվենք և ոչ լաց լինենք, ազգի կորուստը զենքով ետ խլենք։ Դա 20-րդ դարասկզբի երկերից մեկի բարերից են վերցված, որ բարեհաջող եկավ 1990 թվական և մատուցվեց ժողովրդին։ Այսինքն այն ժամանակ էլ գիտակցում էր, որ պայքարի ճանապարհն է դժվարությունները հաղթահարելու ձևը, այլ ոչ թե խնդրելու, աղաչելու, դիմելու և այլն և այլն։ Հասկանալի, շատ բարի։ Այստեղ կնպիչենք մեր քննարկումը 1-2 րոպեով և զրույցին կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Եվ այսպես դուք դիտում եք Հայկական աշխարհ հեռուստանախագծի հերթական թողարկումը։ Այժմ մենք կտեղափոխվենք Լոս Անջելես, որտեղ աշխատում է իմ գործընկերը Դերենիկ Յապունջյանը, իսկ Դերենիկ Յապունջյանի հյուրը Գագիկ Մելքոնյանն է, հոգեբան։ Դուք հետևում եք մեր զրույցին և ես կառաջարկեմ հենց քննարկումը շարունակել այն կետից, որտեղ մենք կանգ առանք զոհի կերպարը հաղթահարելու հանգամանքի վրա։ Եվ իմ զրուցակիցները եկան այն եզրակացության, որ հայոց ցեղասպանության հիշողությունը հայի համար բնավ էլ բարդույթ չէ։ Դուք էլ եք նույն կարծիքի այդտեղ։ Պարոն Մելքոնյան։ Այո, բարև ձեզ։ Ոչ, դժբախտաբար շարունակվում է իմ ընկալմամբ և իմ ուսումնասիրությունների ու դիտումների արդյունքներում, ես չեմ կիսում գործընկերներիս տեսակետը և կփորձեմ հիմնավորել, թե ինչու։ Ուրեմն,
հայի էթնոկենտրոն մտածողությունը դժբախտաբար շարունակվում է եւ առավելապես դա ընդգծվում է Սփյուռքի տարածքում, որովհետեւ դա դառնում է պաշտպանական մեխանիզմ, հոգեբանական պաշտպանական մեխանիզմ, այսինքն ազգի պատկանելությունը ընդգծելով ազգի ներկայացիչը տվյալ դեպքում հայ մարդը փորձում է պաշտպանվել, հաստատվել եւ կայանալ դրսում։ Պաշտպանվել ինչից, ումից? Պաշտպանվել որպես անձ հաստատվելու ճանապարհին առաջացած խոչընդոտներից։ Ընդհանրապես դրսում ապրելու ընթացքում հայ մարդու ինքնագիտակցությունը ճողված է։ Առաջին հերթին նրա ազգային պատկանելությունը, ինքնությունը, որի մասին այդտեղ խոսվեց, առաջ է գալիս եւ նա փորձում է ներկայանալ ինքն իր մեջ եւ դիմացինին որպես ազգի ներկայացուցիչ, այսինքն հայ մարդ, բայց իրականությունը մերժելով այդ ամենը ընկալում է նրան որպես մարդկային շարքում կանգնած պարզապես մի անձնավորություն, որից պահանջում է ընդհանրական համամարդկային դրսևորումներ։ Եվ ահա այս երկարվածության մեջ առաջանում է Բարթույթը եւ հատկապես ցեղասպան ժողովրդի ներկայացուցիչ լինելու Բարթույթը, որովհետեւ ուրիշ բան չունի ներկայացնելու, բացի այդ երևույթի կրող լինելը, այսինքն ցեղասպան եղած ժողովրդի կրող լինելը։ Պարոն Մելքոնյան, ինչու եք դուք դա Բարթույթ համարում, խնդրում եմ այստեղ առանձնատուկ կանգառեք։ Մեծ հարգանքով։ Ուրեմն, երբ որևէ հոգեկան երևույթ անձի ներաշխարում կամ որևէ հոգեվիճակ անձի ներաշխարում շարունակում է նրա համար լինել խնդրահարույց եւ նա չի ազատվում այդ հոգեվիճակից, նրան աստիճանաբար դա տանում է Բարթույթի։ Հրեան ազատվել է։ Անշուշտ, անշուշտ պետության հաստատման փաստով, նախ պետականության, հզոր պետականության փաստով եւ ավելին դեպի Հրեաստան յետ գալու ճանապարհը պարզապես դրախտի ճանապարհ է համարվում այդ ժողովրդի համար։ Բայց եթե թույլ կտաք, ես մի ուրիշ կարևոր խնդրի էլ կուզեմ անդրադառնալ հենց այս ձեր վերջին տված հարցի տեսանկյունից։ Իմ խորին համոզմամբ ցեղասպանության խնդիրը պետք է լինի պետական հոգացության գաղափարախոսական խնդիր եւ ոչ թե հասարակության, որովհետեւ երբ հասարակության լայն զանգվածներ, այսինքն երբ հայ մարդը թե ներսում Հայաստանի Հանրապետությունում եւ թե դրսում իրեն զբաղեցնում է հիմնականում այդ ցեղասպանության խնդրով, կրկնում եմ, հիմնականում, ոչ թե ընդհանրապես անել դա գլխից, ապա ընդհանուր ազգի, պետության եւ ժողովրդի զարգացումը կանգնում է մի կետի վրա, եւ եթե այդ կետը չի լուծվել, ուրեմն զարգացումը չի ընկալվում։ Այսինքն խնդիրը զբաղեցնում է ամբողջական եւ մեծ տարածք եւ անձի զարգացմանը, հասարակության զարգացմանը խոչընդոտում է։ Այսինքն պետականության, պետական մտածողությունը հայ մարդու համար այսօր հոգեբանական առումով ցեղասպանության խնդիրը լուծել, այս պետական մտածողությունը հզորացնելու գաղափարախոսությունը քաղաքացիական մտածողության սերմանման եւ հզորացման տեսակետը իմ խորին համոզմամբ կարող է բավականաչափ լուծել հասարակության լարման այդ Բարթույթ ասացի եւ զոհի կերպարի իմիջայլոց, զոհի կերպարը շարունակվում է կրել, այսօր կրել հայ մարդը։ Դուք մտեք համացանց, հայ բարի, հայ մարդ բարի, հայ ժողովուրդ բարի կողքին 180 դուք կտեսնեք ջենոսայդ կամ գենոցիդ ցեղասպանություն բառը։ Իդեպ պարոն Մելքոնյան, այդ կապակցությամբ ուզում եմ ասել ես էլ, ինձ պատահել է մի քանի անգամ, որ ծանոթանում ես օտարերկրյա մեկի հետ եւ որ ասում ես, որ դու հայ ես, օ, ջենոսայդ, երկրորդ բանը, ես չեմ կարծում, որ ես չեմ ուզում, որ մենք այդպես ճանաչվենք։ Ճիշտ ասած, պարոն Յապունյան, հենց նման տեսանկյունից ելնելով էլ պետականության, պետական մտածողությունը որպես հայ մարդու մտքի առանցք եւ հոգու առանցք ես շատ եմ կարևորում։ Եվ ձեր թույլտվությամբ մի ուրիշ մտքի էլ եմ ուզում անդրադառնալ։ Գիտեք, սերունդների արժեքային հակարկի խնդիր կա այստեղ։ Մենք չմոռանանք, որ 1/3-ն է հայերի ապրում հայրենիքում եւ մեծ մասը դրսում։ Այս դրսում ապրողները չզարմանաք, բացարձակապես ուծացման ճանապարհին են։ Այսինքն դրսում ապրող հայի սերունդը ուղղակիորեն գահավիժված է իր ազգային նկարագրով։ Վախտ է ուշ ձուլվելու է, վերջանալու է մեծ մասամբ չի լինելու։ Ուրեմն մնաց հայոց պետությունը եւ մնաց այնտեղ մեր սերընտի խնդիրը։ Ցեղասպանությունը
պարտադրել դպրոցականին, դեռահասին, ուսանողին որպես իր ազգային ինքնաճանաչման միակ խնդիր, միակ գրավական, պարզապես նրա արժեքային համակարգ և հոգեկան աշխարը դեպի հիվանդության, դեպի վշտի, դեպի ցավի, այսինքն այդ հավերժական դուդուգի վիճակին տանելն է։ Անշուշտ չպետք է ուրանալ և անշուշտ պետական մակարդակով պետք է այս խնդրին հետապնդել, բայց կարևորությունը այն է, որ հոգեկան խանգարման չհասնի հայ սերնդը, ինչպես քիչ առաջ նշվեց, նա ինքն է դուք նաև այդպեսի վտանգ եք տեսնում։ Անշուշտ, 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 որովհետև գիտեք, մենք այսօր երկխոսության խնդիր ունենք աշխարհի հետ։ Այսօրվա պատերազմը կոճակներով է, ոչ թե զորքով, զինվորով կամ ատրճանակով։ Դրանք պարզապես հրոսակային խմբերն են այսօր այդպես անում։ Այսօր մտքի ուժը, այսօր ինտելեկտը, այսօր անձի որակն է պայմանավորում նրա ազգային նկարագիրը և ոչ թե նրա հոգու ցավը։ Տեսեք, ես երկու կարևոր, այսպես ասած, ժողովրդական դարձվածքներ ձեզ ասեմ։ Եղունգ ունես գլուխդ քորիր, որտեղ հաց այնտեղ կաց, դուք պատկերացնում եք սրանք ինչ, միմիջայլոց բավականին տարածված են սրանք, այսինքն սրանք խոսում են այն մասին, որ մենք տրոհված ենք։ Ես բոլորովին նկատի չունեմ այն միասնականություն կոչված նորից ոչ իրական դրույթը, այլ նկատի ունեմ այն, որ որտեղ հաց այնտեղ կաց, այսինքն ինչի մասին է խոսքը, այսօր երկխոսություն չկա, փախուստ է։ Եվ գիտեք, եթե ես թույլ տվեք մի կարևոր միտք ներկայացնեմ այն առիթով, տեսեք, եթե մենք խոսում ենք ցեղասպանությունից և գնում ենք ցեղասպանության բարդույթների կամ զոհի կերպարի որոնման կամ դա հաստատելու մերժելու ճանապարով, այսօր բացարձակ մշակութային ցեղասպանություն է հայ ժողովրդի գոյության ընթացքում։ Մանավանդ այս զանգվածային երգը, այս զանգվածային կինոարվեստը, այս զանգվածային չգիտեմ ինչը, տեսեք, եթե մենք պետականորեն, եթե մենք հոգեկան և մշակութային ոլորտում չստեղծենք, չձևավորենք, չնպաստենք հզոր հայի մտքով, պարոն Մելքոնյան, այստեղ ձեզ հետ պիտի բոլորը երևի համաձայնվեն, որ մեր մշակույթը մեր հիշողության պատվարներից գլխավորն է, համաձայն եք այսին։ Բայց բերեք Բերութին չմոռանանք, որովհետև իմ գործընկերը երկար սպասեց Շիրազ Չերեչյանը, Շիրազի հյուրը Վերա Սիսերյանն է հոգեբան, և շարունակելով մեր քննարկման այն միտքը, տիկին Վերա, փաստվեց, որ հոգեվիճակները տարբեր են Հայաստանում ապրողի և Սփյուռքում ապրողի։ Դուք այդ տարբերության մեջ դրական բան եք տեսնում, թե բացասական։ Որևէ հոգեբանական հարցի բարակային հարցը կարելի է դրական համարել, երբ քննարկումը սկսեցի այդ հարցի հետ կապված։ Եվ այս բարակային ես կգարձեմ, որ մենք թեև ուշացած, բայց ճիշտ ճամփու վրա գտնվինք և այսօր քննարկենք այս հարցը։ Բայց ես լրիվ հասկանում եմ Միացյալ Նահանգներու Տեր Հյուրին հետ, որ դարձությունները կան Հայաստանի և Սփյուռքի բարակային, և գավելցնեմ, որ մենք մեր հետ պերած ենք մեր հետ ունինք 4-5-րդ տերունդն է, որ այսօր Սփյուռքի մեջ մեծնա, տարերը եկած անվտանգության զգացում, զոհի զգացում, որը մեր պատմությունը բարդացրած է, բայց այդ չի նշանակել, որ մենք հարաճիգային նույն ձևով պետք է շարունակենք, կամ արդեն այս 20 տարվա ընթացքում որոշ փոփոխություններ մենք պետք է ունենանք մեր վիճակին մեջ։ Մեր էության մասը գազմ է անօտանգամության և զոհի զգացումը։ Եվ այդ մեկը թոթվել թեև դժվար հարց է, բայց կարելի է, և այդ մեկը պիտի ըլլա, երբ սերունդներ, ավագ սերունդը, հաջորդող սերունդներուն պիտի մտածել ինչպես պիտի փոխանցե, ինչպես պիտի բացմե այդ հարցը, և ինչ պանց է, վերջերջո 20 տարվա մեր վերջիք 20 տարվա գյանքի մեջ մենք նոր իրագամություն ունինք, Հայաստանը ունինք, Հայաստան պետականություն ունինք, Ղարաբաղը ունինք, հաղթանակներ ունինք, և եթե այսօր մենք մեր երիտասարդներուն նոր սերունդին հարցնենք ավելի ժամանակակից հարցերու մասին, վստահ են, որ մեծ մեծամասնությունը պիտի չգարենա դժվիտ պատասխան դար այս իմաստով, բայց ավելի լավ է, որ դիպացում է
մեծ եղերնի նախա մեծ եղերնյան շրջանի որոշ թեփքեր այս բոլորը ինչպես շեշտեց նաև ծերը անշուշտ վեճ եմ օրնանք պետք է բացենք բայց պետք է դիտանք ինչ կբացենք եւ ինչ փոխանցենք պետք է գարանք մենք մեր վրա այն թոթել այլևս այս սոհի սպացումը եւ նաեւ թեպի առաջ այլաբես եւ մեր առաջնահերթությունը դժտենք Եվ այս իմաստով այս մասին խոսիլը շատ օգտակար է, որովհետև հարցային նոր թերում ես սկսեցինք իմել եւ նոր ծևով սկսեցինք մտածել, ինչ կփոխանցենք նոր սերունդին, չորրորդ սերունդին։ Նոր ձև, նոր մտածողություն ասած ասացի տակ ինչ եք պատկերացնում։ Այսինքն բիդի ավելի մեր ծրագրան արժեքներու վրա գետրոնանանք, մեր բերության վրա գետրոնանանք, չմորնանք բահանչադիրունը, շատ շիտակ է, մտածենք թե ինչպես հաջողեցանք որոշ գետերու մեջ, ինչպես հաղթանակներ ապահովեցինք, այդ հաղթանակներու պատմությունը պետք է գարենք խանցել, Եվ ոչ թե միայն զոհված լալու իրողությունը։ Շնորհակալություն, Տիգին։ Այո։ Հարցումը դեր ծեր պատասխան ընդմեջ են, նաև հարց միավի միտքս, որ արդյոք զոհի զգացումը, որ մենք ունենք Թուրքիի հանդեպ, եւ այսօր հագամադությունը եթե ունենանք Հայաստանի եւ հայ ժողովրդի եւ Ադրբեջաներու միջեւ, Թուրքիան հատեպ այդ զոհի զգացումը այսօր մեզ Թուրքիան բաժարմը գրնա հանդիսանալ այդ ճակատին վրա։ Անշուշտ կգնա հանդիսանալ եւ ավելի ճիշտ հետեւյալ ձեւով պետք է դենք նոր ձեւով մտածելու եւ ավելի արածական լավես իմաստով ավելի օգտակար լա նման գեցված մական թե զոհի զգացումը որովհետեւ եթե արիթը դեպիեմ դերոնա պետք է նաեւ մեծի դուր ժողովրդի հոգեպանության մասին եթե գարենանք հասնել դուր ժողովրդի հոգեպանության որովհետեւ ես շնորհակալ որ թուրք ժողովրդի հոգեպանությունը մեզ ավելի լավ վիճակի մեջ է շնորհակալություն Բերութի հետ կապ այնքան էլ որակյալ չի ինչի համար ես հայցում եմ ձեր ներողամտությունը դրա համար էլ Բերութի հետ ընդհատում ենք բայց հետո կվերադառնանք հուսալով որ կապը ավելի որակյալ կլինի ես մի բան ուզում եմ մոսկվային ձայնը տալ պարոն Յենիկոլոպովը մեզ միջամտելու կարիք զգում է թե ոչ եթե ոչ անցնենք առաջ չեմ нет никаких этих самых я со всеми согласен в общем Хотя, Сергей Николаевич, был момент, когда вы не согласились, а, что евреи согласился. Избавились да, от Да, нет, я не согласился только с одним, что евреям удалось полностью избавиться от этого комплекса. Если бы все так было, то это не было бы так жестко государственно закреплено и как день отмечаемый, то есть не один, а вплоть до освобождения Освенцима, который отмечается... в Иерусалиме и, вообще говоря, у евреев Европы. Для них эта травма Холокоста, она также остается нациообразующей во многом. Uh-huh. Это элемент их очень важной истории. Другое дело, что у них вот эта позитивная часть, о которой говорили мои коллеги, очень существенно... уже давно разрабатывается. Они все время отмечают и свои победы в создании государства, и в 67-й год, и в 72-й год. То есть вот все войны, которые позволяют им гордиться собой как нацией, а не чувствовать себя только жертвами Холокоста. Сергей Николаевич, наверное, это только из Републиканцель. Айстер Москва, ես հաճախ եմ լսում, որ ասում են, հայերը շատ եք հետ նայում, և այդ ցեղասպանության բերը ձեզ անընդհատ հետ է տանում։ Իրականում դա մեզ հետ է տանում, թե դա մեզ ընդհակառակը ինչ-որ միավորող զգացում է։ Здесь вот очень важная вещь прозвучала, что для Спюрка это очень важно. Это позволяет транслировать национальную идентичность и дальше молодым людям. Но в каком-то смысле нужно понимать, что только повернутая назад голова, она не является продуктивной. Поэтому нужно всегда помнить о том, что было, всегда видеть не только то, что мы были
и в 15-м, и до этого только жертвами. Мы оказывали сопротивление. И были героические эпизоды в армянской истории, особенно вот в этой части, в 15-м году. И более того, вот то, о чем говорилось и моими коллегами из Лос-Анджелеса, и из Бейрута, вот эта позитивная составляющая современного армянства, это очень важная вещь. И в этом смысле сам факт существования Армении как государства независимого, сам факт существования Карабаха как независимого и масса других достижений, которые достигаются армянами, притом по всему миру, это очень важная составляющая, которая может позволить нам существовать еще и лицом, повернувшись в будущем. Շնորհակալություն Մոսկվային, մենք ավարտում ենք այսօր, բայց ես պիտի գտնեմ մի լոպե Հարություն Մարությանի համար, որովհետև այդ գրառումները պիտի սպառել ի վերջո այն, ինչ դու գրել ես. Հա, մենք ինչքան է մնացել։ Մենք ունենք ժամանակ, բայց հիմա ընդմիջում ենք հայտարարում, միայն կարճ ես կուզենայի արձակել։ Կարճ չեմ կարող ասել, ես երկար եմ խոսելու։ Ուրեմն հարցը շատ լայնացավ եւ դա բնական է, որովհետև ցեղասպանության թեման բերում է շատ կողքից հարցեր։ Ուրեմն, եւ պարոն Մելքոնյանը Լոս Անջելեսում, եւ պարոն Մելքոնյանը շեշտեց, եւ Տիկին Վերա Սիսերյանը շեշտեց, որ իրենց համար դա դեռ բարդույթ է։ Ես չէ որ իմ խոսքի երկրորդ մասում ինձ ուղեցի, որ մենք հաղթահարել ենք Հայաստանում, մենք հաղթահարել։ Իսկ Սփյուռքի պարագայում դա դեռ մնում է։ Այսինքն Հայաստանում աշխատել են բարդույթը հաղթահարելու ուղղությամբ, Սփյուռքը դուրս է մնացել։ Ոչ թե աշխատել են, այլ իրավիճակը այդպես տասվեց, Ղարաբաղյան շարժումը եւ Ղարաբաղյան պատերազմը։ Չէ, Ղարաբաղը թողեք երրորդ հատվածում մեր զրույցի, որովհետեւ դա առանձին հատված է, Ղարաբաղը եւ ցեղասպանությունը եւ առասարակ ոչ միայն Ղարաբաղը, Սումգայիթը, Տերզորը, այդ շարքը մենք ես շարժումը նկատի ունեմ։ Շարժումը եւ պատերազմը մեզ օգնեցին հաղթահարելու։ Դա հասարակական ցնցում էր, որ ես անվանում եմ հայկական հեղափոխություն։ Սփյուռքում ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ոչ Բեյրութում բնականաբար նման երևույթ տեղի չունեցավ հայության կյանքում, դրա համար իրենց պարագայում այդ խնդիրը մնաց այդ վիճակում։ Սակայն ես ուզում եմ անդրադառնալ այստեղ հնչեցրած մի քանի մտքերին, եւ պարոն Ենիկոլոպովը Վերիստին անդրադարձավ այդ հարցին, եւ մեր գործընկերները շեշտեցին հրյաների պարագաները։ Տեսեք, խնդիրը պետք է ներկայացնել, խոսում էր պետական գաղափարախոսության մասին, ոչ թե որպես պարտված ժողովրդի կերպար, դա շատ կարևոր է, այլ ժողովրդի, որը որ միջդա այդպեսին է ներկայացած, ցավոք սրտի այսօր հիմնական բանը դա է գնում, հիմնական ուղղությունը դա է գնում, որ պարտված ժողովուրդ, պարտված, մորթված, հայրենազրկված եւ այլն, բայց կա մեկ ուրիշ գիծ, որի վրա ինձ թվում է պետք է շեշտը մեծացնել եւ ավելի շատացնել, եւ ելի ձեր ասած հրյաների օրինակը այստեղ մեզ համար կարող է օրինակելի դառնալ։ Նույն իրավիճակն է նրանց մոտ հետ հոլոկոստյան առաջին 1.5 տասնամյակում, երբ որ Իսրայելը պետությունը հանձինս իր անընդհատ պատերազմների իր հարևանների հետ, պատերազմող Իսրայելը իր ներսում բնակվող հոլոկոստը վերապրողների նկատմամբ ուներ այլ բացասական վերաբերմունք։ Այն իմաստով, որ տեսեք, մենք կռվում ենք, իսկ դուք մորթվել եք։ Միայն 60-ական թվականների կեսերից էր, երբ որ այդ մարդկանց ձայները սկսեցին ավելի ու ավելի լսելի դառնալ, եւ հասարակության մեջ վերաբերմունքը նրանց նկատմամբ սկսեց աստիճանաբար փոխվել։ Նրանք էլ էին փնտրտուքի մեջ, իհարկե։ Այսինքն սա process է, մենք գործունենք process-ի հետ։ Եվ նույն կերպ մեր պարագայում եւս այն, որ շեշտվեց, որ մենք նույնպես կռվել ենք, այդ այսինքն չենք մորթվել հենց այնպես, դրա վրա պետք է նաև շեշտադրումները ուժեղացնել։ Դա Հայաստանի խնդիրն է, թե Սփյուռքի։ Դա Հայաստանի խնդիրն է ու նաև Սփյուռքի խնդիրն է։ Այստեղ կանգառնենք։ Կարճատև դատարկ, կվերադառնանք զրույցին 1-2 րոպեից։ Դուք դիտում եք Հայկական աշխարհի հերթական թողարկումը։ Իմ զրուցակիցներն են Երևանում Հարություն Մարության ազգագրագետ, Մոսկվայում Սերգեյ Ենիկոլոպովը հոկեբան, Վերա Սիսերյանը Բեյրութում և Լոս Անջելեսում Գագիկ Մելքոնյանը հոկեբան։ Մենք Երևանում ավարտենք և տեղափոխվենք նոր արտերկիր։ Տեսեք, Օբաման կասի ցեղասպանություն, թե չի ասի։ Բարդույթ է հայի համար դա։ Դա դարձրել են բարդույթ։ Երբ մենք ամեն տարի 24-ի նախաշեմին մենք կոմպլեքսավորվում ենք, ես այդ բառը չեմ ուզում, չեմ խուսափում ասել, դեպի այդ արտահայտությունը կասի, թե չի ասի։
ցավոք սրտի ես համաձայն եմ որ մենք կոմպլեքսավորվում ենք այդ առիթով եւ դա թերևս քաղաքական խնդիր է եւ կարծես թե հիմա հասկացել են լոբիստական կազմակերպությունները որ հարցը պետք է տեղափոխել այլ ոլորտ որքան ես հասկացա վերջերս լսելով Հարութ Սասունյանի խոսքը եւ երեկել ՀՀԴ անդամ Ռուբինա Փիրոմյանի խոսքից որ հայդատի հանձնաժողովները կարծես թե փոխելու են իրենց գործունեության ուղղությունը դեպի իրավական ոլորտ եւ դա շատ ողջունելի է որովհետեւ կողքից նայելու պարագայում հետեւյալն է ստացում ամերիկացին շատ ձեռնտու է որ հայ լոբիստները իրենց վրա ճնշում գործադրեն այդ պարագայում նրանք կարող են ասել իրենց դաշնակից որոշ դեպքերում ոչ դաշնակից Թուրքիային թե գիտեք ինչ հայերը մեզ ճնշում են ուրեմն դուք պետք է եւ սկսեն բանակցությունը թե այս հարցում զիջեք կամ ինչ որ մի բան կորզվի նրանցից Եվ այդ հայկական ճնշումը մի քիչ չափազանցնելը ձեռնտու է հենց ինձ թվում է ամերիկյան կառավարությանը։ Եվ եթե մերոնք փոխում են իրենց ուղղությունը, դա միայն ողջունելի է։ Չմոռանանք հրեաներին այստեղ։ Չմոռանանք հրեաներին։ Որովհետև ամեն ինչ դա ասոցացնում է դեպի հրեական երևույթը։ Ես էլի մասնագիտական դիտարկում եմ մեջ բերելու։ Շատերը գտնում են, որ հրեաների պարագան բոլորովին այլ է, որովհետև նրանք չեն ունեզրկվել, հայրենիք չեն կորցրել։ Դրա համար էլ նրանց ռեաբիլիտացիան ավելի հեշտ է ստացվում հիմա։ Դժվարանում եմ ասել, դա իհարկե էական գործոն է։ Դա իհարկե էական գործոն է, սակայն դա ամենևին չի նշանակում, թե ում ցավն է ծանր, ում ցավն է ում տարապանքն է ավելի շատ եւ մենք դնենք դա համատենք։ Ոչ։ Այո, դա էական գործոն է, սակայն միայն դա չէ։ Տեսեք, խոսքս կիսատ մնաց բանից առաջ, որ հրեաների պարագայում կամաց աստիճանաբար կաթիլ առ կաթիլ նրանց միջից դուրս էր գալիս այդ մորթվել ոչխարների նման, իրենք ունեն այդ հետազոտողները ունեն այդ ձևակերպումը, թե ինչպես հաղթահարել զոհի բարդույթը։ Եվ դրան մինչև հիմա նրանք աշխատանքներ են տպագրում եւ գործողություններ են ձեռնարկում այդ ուղությամբ։ Եվ եթե մենք մեր պարագայում մի քիչ արժե զրկվել է բարոյական հաղթանակ հասկացությունը, սակայն նրանք հիմա առաջի պլանում են բերել բարոյական հաղթանակ երևույթը եւ այն, որ հրեա առանձին մարդիկ դիմադրում էին գերմանացիներին ոչ միայն զենքով, խոսքով, գործողություններով, մերժելով ինչ-ինչ հարցերում, զանազան քայլեր կատարելով, որոնք որ հակասում էին գերմանացիների ասենք հրամաններին, դա եւս դիտվում է որպես բարոյական հաղթանակ։ Դու բարոյապես վեր ես կանգնում այն մարդուց, որը ուզում է քեզ ոչնչացնել։ Հրեից պարագայում իհարկե նույնպես եղել են զինված դիմադրություններ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին եւ դրանցից ամենամեծը, ամենաճանաչվածը դա Վարշավայի գետոյի ապստամբությունն էր։ Մեր պարագայում նույնպես եղել են հերոսական դիմադրություններ, սակայն պատմաբանները առավելապես շեշտում են այն մոտ 1 տասնյակը, որը որ տեղ է գտել դպրոցական դասագրքերում, հիմնականում դա է շեշտված, սակայն բացի թողնված այս համեմատության մեջ մեր առավելությունը շատ մեծ է։ Այո, ես էդ եմ ուզում ասել, եւ թվական առավելություն։ Բայց չօգտագործվող առավելություն։ Չօգտագործվող, համամիտ եմ։ Ուրեմն, տեսեք, եթե մենք նույն 15 թվականի քարտեզի վրա վերցնենք մարդկանց հիշողությունները, Վերջինես Վազլյանի աշխատանքները, բազմաթիվ այլ աշխատություններ, որտեղ որ սովորական մարդիկ պատմում են, թե ինչպես իրենք աքսորվեցին, եւ կտեսնենք, որ շատ տեղերում, շատ գյուղերում մարդիկ դիմադրել են, դիմադրել է մի ընտանիք, դիմադրել է 10 ընտանիք, դիմադրել է գյուղը 1-2, դիմադրել է 1 շաբաթ, հետո քաշվել, այսինքն հայերը հենց այնպես չեն մորթվել։ Դա շատ կարևոր գաղափար է, որ պետք է ներարկվի եւ դա նույնպես իր էֆեկտը կարող է ունենալ միայն ժամանակ անց։ Միանգամից այդ բանը չես կարող հասնել։ Մենք կգանք այստեղ, այժմ ես առաջարկում եմ Դերենիկ Յապունջանին, լսում ես մեզ, Դերենիկ։ Այո։ Հա, ես Օբամայի անունը պատահաբար չտվեցի, հիմա ձեզ արդեն կոմպլեքսավորել է այդ անունը, ինչ կլինի, ինչ կհնչի Միացյալ Նահանգներում այս օրերին։ Այո, նվեր, ես չնայած հասկանում եմ, որ դրա տակ էական
էյություն կա, այսինքն նրա ասածը կփոխի որոշ բաներ, միգուցե փոխի հավանաբար, բայց ամբողջ հարցը նրա մեջ է, թե ինչքան եւ ինչքան ենք հավատում եւ ինչքան ենք այդ հետապնդում։ Ի դեպ ասեմ, որ նոր մի քանի ժամից մենք այստեղ բողոքի ցույց են կազմակերպել, Օբաման գտնվում է Կալիֆոռնիայում եւ դրամ է հավաքում իր արշավի համար պրեզիդենտական եւ մեր նկարահանող խումբը կլինի այնտեղ եւ տեսնենք, թե ինչպես է ընթանալու այդ բողոքը։ Ուրեմն բանեք այդ կապակցությամբ։ Ոչ այդ կապակցությամբ։ Ես կուզեի շարունակել զրույցը, որը գործընկերներս մյուս տաղավարներում առաջ քաշեցին թեման։ Ուրեմն առաջին հերթին ես չեմ կարծում, որ նպատակահարմար է մեր վերլուծության շրջանակներում մեզ համեմատել որևէ այլ ցեղասպանություն, իսկ այս պարագայում ողջակի զում տարած ժողովրդի հետ։ Ես չեմ կարծում, որովհետև այդ համեմատությունները տարբեր քաշայինների համեմատություններ են։ Մենք խոսում ենք բացարձակապես տարբեր, արմատապես տարբեր իրավիճակում ապրող ազգերի եւ քաղաքացիների մասին։ Այդ համեմատությունը հոգուտ մեր խնդիրների մեկնաբանության ըստիս չի աշխատում։ Երկրորդը, նորից ես պիտի գամ սերունդներին եւ ցեղասպանության, ինչպես թեմայի ընթացքում վերլուծությունների եւ քննարկման ասվում էր, հաղթահարման ճանապարհին, այսինքն ցեղասպանության բաշխույթի։ Ուրեմն, գործնական ճանապարհը ըստիս առաջին հերթին հզոր pedagogությունն է, հարուստ ժողովուրդն է եւ առողջ հոգեկան աշխարհով սերունդն է։ Հիմա ինչ է արվում այս առումով։ Ապրելով դրսում շատ տեղյակ չեմ, բայց ընդհանուր առմամբ որքանով որ նկատվում է այն մշակութային ցեղասպանությունը, որ այսօր կա, քիչ առաջ նշեցի, թե ինչ պարագաներում եմ դա տեսել, սա չի կարող ձևավորել առողջ հոգեկան աշխարհ ունեցող սերունդ, որովհետև այսօրվա հայ մարդը եւ վաղվա հայ մարդը այդ սադիզմից, այդ ցավից ստացած հաջույքից, այդ անհասկանալի հայերեն լեզվից, խնդրեմ, եկեք մի կարևոր ցեղասպանության մասին խոսենք, այսօր հայերեն լեզվի, հայոց լեզվի հետ ամենամեծ եղերներից մեկն է տեղի ունենում։ Եմ մի ուրիշ կարևոր գործոն էլ կուզեի նշել, դա հայի խեղճ վիճակի հաղթահարման վրա աշխատելն է։ Գիտեք, խեղճի կերպարը դեռ դժբախտաբար շարունակում է հետապնդել հայ մարդուն, իսկ դրսում ապրող հայի ընդհանրական կերպարին նաև ավելանում է հաճոյակատարը, ընդհանրական մի բառ կա, լակեյ, այդ հաճոյակատարի երանգը, ինչու, որովհետև օտար միջավայրում է, դրա դա նկատի ունեք։ Ոչ միայն, ոչ միայն, որովհետև նորից գալիս ենք ներքուս բարթույտավորված, ճնշված, ջարդված եւ միայն բարոյական հաղթանակների վրա։ Հասկանալի է, պարոն Մերկան, բայց մենք ուզում ենք ազատվել դրանից։ Դուք դա մի ժխտ է։ Իսկ ինչ է արվում։ Ինչ որ արվում, ոչ։ Ոչինչ չի արվում, շատ ներեցեք։ Ոչինչ չի արվում, որովհետև անելու պարագան համեմատության մեջ չէ, անելու պարագան լայն եւ առողջ բանավեճի մեջ է, որը չպետք է վարվի հասարակության մակարդակով, այլ միայն մասնագետների, քանզի քանի հասարակական գիտակցությունը լցվում է այդ տեսակ ցավագին զգացմունքներով, իսկ զգացմունքները շատ կարևոր գործ ունեն մարդու կենսագործնեության մեջ, ցավագին զգացմունքները արժևը ապագան թույլ չեն տալիս տեսնել։ Պարոն Մելքոնյան, ի՞նչ եք առաջարկում կոնկրետ։ Առաջարկում եմ առաջին հերթին, համեստ կարծիքս է, առաջին հերթին հասարակությանը չզբաղեցնել ցեղասպանության խնդրով, դա pedagogan դոկտրինա է, քաղաքականություն է, հասարակությունը պետք է հետապնդի։ Բայց դա նաև ազգի հիշողությունն է, պարոն Մելքոնյան։ Ինչը տարբերվում է ազգի առաջընթացը։ Ոչ, ոչ, գիտեք, թույլ տվեք չհամաձայնել եւ դա ծանրաբերնում է, այո, ազգի առաջընթացը, առանց այնել փոքրաթիվ ենք, տեսեք, շատ լուրջ մի գործոն, հզոր պետություն եւ պետականություն դեռ չունենք, բայց հուսամք ունենանք, աղքատ ժողովուրդ ենք, այսինքն մեր դրամական կապիտալը, հայ դրամական կապիտալը շատ քիչ է, անսահմանափակ է, եթե հաշվի առնենք Սփյուռքի միլիոնները եւ միլիարդները։ Ներեցեք, Սփյուռքի միլիոնները եւ միլիարդները հայինը չեն, այն երկրին են, դա հայրենիքի համար չէ, ես հասկանում եմ, հայի համար չէ, չէ,
Տեսեք, այստեղ մի շատ ուժեղ ֆինանսական օրենք կա։ Ուրեմն տնտեսական այն կապիտալը, որտեղ որ ձևավորվել է, ինքը իրեն փողը այդ երկրի պատկանելությունն ունի։ Բայց այդ թեման չէ։ Արդեն այո։ Լավ, շնորհակալություն, պարոն Մերկոյան, շատ շնորհակալություն։ Ես հիմա հարգանքով կուզենայի Բեյրութին լսել, որովհետև Բեյրութը հավանական է կիմանա այդ հարցի պատասխանը։ Մենք դեպի զգացմունք ենք գնում, դեպի խելքով մտածել այնուամենայնիվ մեր հետագա անելիքը։ Համեցեք։ Ես կգարձեմ, որ ինչ որ քիչ առաջ սկսա նյութը, պետք է անշուշտ դրամապանությունը իր թերագադարությունը ունենա այստեղ, եւ պետք է մենք առավելակուն չափով դրամապանական ձևով մտածենք։ Եվ այս բարակային թերևս պետք է հոգեպանության մեջ terminology մգա, որ reverse psychology գսե, հակառակ հոգեպանություն, պետք է օգտագործենք այդ մեկը, եւ ինչ որ քիչ առաջ սկսած էի ասել, քիչ մնալ քննարկենք մենք մեր վիճակեն դուրս ելենք եւ քննարկենք թուրք ժողովրդին վիճակը, որովհետեւ ինչպես քիչ առաջ ասի, մենք մոտավորապես 100 տարի է գիտենք, թե ինչպիսի հոգեպանական վիճակ է գանցնինք, ինչպիսի պայմաններում մեջ ապրածենք, ինչ դժվարություններ ունենք, բայց թուրք ժողովրդին համար, որ ըստ տեղեկություններու բնավ դեղյակ չէ այս եղածներեն, որովհետև գրթական համագարկի մեջ ներառված չէ այս նյութը, այլևս գկարձեմ, որ համացանցի այս վիճակով, Ղարաբաղյան շարժումով, Հրանտ Դինքի մահով, չեմ կարծե, որ մարդ չի գա, որ Թուրքիո մեջ չգիտնա այս նյութը կամ անդեղյակը լա։ Հետևաբար, ուրեմն, Թուրքիան այսօր, Թուրքիո ժողովուրդը, ես կգարձեմ, որ հոգեպանական ավելի ձանր վիճակի մեջ է, հետևյալ իմաստով, որ խապված է իր պետության կողմը առաջին հերթին, երկրորդ խապված է իբրև անց, որովհետև եթե հանգած կա եւ մեկը ինձ իստե, որ իմ մեծ հայրս ոճրակորձ է, ես չեմ գիտեր ինչպիսի հոգեպանական վիճակ կունենամ, եւ երրորդ պիտի անդրադառնա, որ սուդի վրա հիմնված է իր ամբողջ պատմությունը, եւ մենք պետք է օգտագործենք այս բոլորը, որովհետեւ պետք է հասկանան, որ նման պատմությամբ, նման քաշքշուկով չեն գրնար իրենց պատմությունը շարունակել, եւ այս ձեւով, այսինքն մենք պետք է ըլլանք հարցագողական թիրքի վրա եւ ոչ թե բարդվողական թիրքի վրա այս իմաստով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ Մոսկվա, պարոն Յենիկոլոպով, լսում եք դուք մեզ։ Հիմա ինչ եզրահանգման գանք Մոսկվայի օգնությամբ։ Մենք այնուամենայնիվ ընդունում ենք, որ այդ հոգեբանական բարդույթ ասվածը գոյություն ունի, կա, մենք դրանից դեռ չենք ձերբազատվել, թեև ազգագրագետը բոլորովին այլ կարծիքի է։ Այնուամենայնիվ դա հոգեբանական process-ը, հոգեբանական բարդույթի հաղթարում է կոչում, թե իրավունքի փնտրտուք, եթե մենք հային դիտարկենք որպես աշխարհի քաղաքացի, մեզ այդ իրավունքը վերապահելով։ Здесь очень важно понять, что это взаимосвязанные вещи. Для большей части жертв, в данном случае и армян, очень важно ощущение, что была нарушена справедливость. Мир несправедлив. Вот многие годы мы существуем в ситуации, когда боролись за признание геноцида. Какие-то страны признают, какие-то не признают, какие-то до конца не признают, какие-то говорят, что вот политические ситуации такие, что мы там не можем союзнику мешать и заставлять его признать геноцид. Но для самих армян, для тех, кто является детьми, внуками и правнуками уже людей, которые пережили геноцид, вот эта юридическая процедура, на первый взгляд, чисто юридическая, она является очень психологичной, потому что тогда восстанавливается вера в то, что мир справедлив, что он оценивает жертву и палача определенным образом. Не случайно мы очень часто повторяем фразу Гитлера о том, что кто сейчас помнит геноцид армян 15-го года. Но ведь перед этим он генералов успокаивал. Это было на совещании. Когда он сказал, что история пишется победителями, никто не помнит проигравших. И дальше была как раз эта фраза «Кто помнит о резне армян?». Вот для каждой жертвы очень важно, что победителя заставили либо внешние силы, либо что-то еще. Я не очень верю, что внутренние чувство вины, но что их заставили осознать
хотя бы внешне, что у них вина есть. А пока что, конечно, мы можем сколько угодно поражаться, почему же турки так не переживают. Да турки победители, они захватили эту территорию, им важно было переименовать все, что там было. Вся история всех стран, которые, и народов, которые жили на этой территории, становится турецкой историей, уже 6000-летней. И все, и не только армяне, и греки, и все остальные жители вот этой территории начинают чувствовать, что их обокрали. Вот это несправедливость, которая психологически переживается, а добиться ее преодоления можно только юридическим путем. Шнуракарцюн. Айсинкен, унезерку майстер Шадкалевор Горцоне. Համեմատությունների մեջ, բայց անցնենք առաջ, մենք ավարտում ենք արդեն, ճանաչում է մեզ Ազատի այս ներքին բանավեճից? Ում կողմից ճանաչում է? Աշխարհի կողմից. Աշխարհի կողմից. Ներքին բանավեճ... Եթե աշխարհ Օբամա մենք նույնացնում ենք, ապա Օբամայի կողմից. Գիտեք, շատերն են այդ հարցը տալիս, թե արդյոք հայերը ինչ են անելու այն բանից հետո, երբ որ ասենք Թուրքիան ճանաչի. Արդյոք դա մեզ չի վնասի այն իմաստով, որ ինքնության այն միավորող էլեմենտը, որը որ մեզ միավորում է, մեջտեղից դուրս կգա։ Ոչ չի վնասի և ոչ դուրս չի գա։ Այսինքն ինքը դուրս կգա այդ ձևակերպման փոխարեն կգա մեկ այլ ձևակերպում։ Եվ այն, որ հրեաները 55 տարի շարունակ, կեսդար շարունակ այդ փոխհատուցման գործընթացը տևել է, դա նույնպես նրանց ինքնության վրա ազդող երևույթ է եղել։ Այսինքն նրանք սկսել են հավատալ, որ աշխարհը այնուամենայնիվ արդարացի է, որ աշխարհը իրենց դարդերի ցավերի հետ հաշվի է նստում, աշխարհը կամ գերմանացիները տվյալ պարագայում, այսինքն Եվրոպան և աշխարհը, ովքեր որ ինչ-որ կերպ ներազդեցին գերմանացիների վրա, և ի վերջո գերմանացիները իրենք հասկացան, որ դրա շնորհիվ իրենք տեղ կգտնեն ազգերի ազատ համակարգում. Սա գործընթաց է, սա գործընթաց է, և այո, մեր այն ինչ-որ դուք անվանում եք Բարդուհիդ, ես անվանում եմ ինքնության մաս, այդ ինքնության մասը այդ ձևակերպմամբ դուրս կգա, կգա մեկ այլ ձևակերպում, որ մենք իրավական ճանապարհով մենք հասնում ենք մեր ոտնահարված իրավունքների վերականգնմանը, այսինքն պատմական արդարությունը սկսում է հաղթանակել։ Մի մասնավոր հարց եմ ավարտում, Ցիցեռնակաբերդը այցելել է, ինչ է ձեզ համար? Անձամբ ինձ համար... Եվ պարտադիրը 24-ին այցելել է, դուք այդպիսի պահանջը զգում եք, հենց 24-ին այցելել է։ Ես անձամբ զգում եմ, չնայած գործի բերումով ես այցելում եմ տարվա մեջ մի քանի անգամ, ցեղասպանության թանգարանի գիտխորհրդի անդամ եմ, սակայն անձամբ ես զգում եմ, անձամբ ինձ համար իմ պապիկս, մորս ծնողները Վանից են գաղթել, և ես շփվել եմ պապիկիս հետ, և անձամբ ինձ համար դա... Հիշողության ազդակն է ձեզ տանում։ Այո, հայրս Լոռիից է, սակայն հայրս մի քանի տարի անց է կացրել, ասենք, Ամերկոմի որբանոցում, դա նույնպես անձնական բան։ Ես չգիտեմ, միգուցե սխալ եմ օգտագործում, ծես է Ցիցեռնակաբերդ գնալ։ Այո, ծես է, և այդ ծես բառի մեջ ոչ մի վտանգավոր բան չկա, երբ որ երևույթը կրկնվում է տարիներ շարունակ, մեր պարագայում տասնամյակներ շարունակ, և այսքան մարդկանց մասնակցությամբ, դա ծես է դառնում, և դրա մեջ ես չեմ տեսնում դրա բացասական պահը, մարդիկ կամովին են գնում, ոչ ոք նրանց չի ստիպում։ Շնորհակալություն, այսպիսին էր զրույցը հայկական աշխարհի այս թողարկման ժամանակ, ես վերջում պիտի ցուցադրեմ այս գիրքը, որը ինձ շատ օգնեց այս հաղորդմանը պատրաստելու համար, գրքի հեղինակի իմ առջև նստած է Հարություն Մարությանն է, ես հատկապես այն առաջարկում եմ Սփյուռքում ապրող բոլոր հայերին, որովհետև կա նաև այս գրքի անգլերեն տարբերակը, ձեզ էլ շատ կօգնի, շատ հարցերում կօգնի, ես այս օգնության կարիքը զգում եմ, և շնորհակալություն, որ այս գիրքը կա հայերի համար։ Եվ այսպես, Երևանում Հարություն Մարությանն էր ազգագրագետ, Մոսկվայում Վահե Ավանեսյանը, հրավիրել էր հոգեբան Սերգեյ Յենիկոլոպովին, շնորհակալություն մասնակցության համար, Բեյրութում Շիրազ Չերեչյանի հյուրը Վերա Սիսերյանն էր հոգեբան, շնորհակալություն, և Դերենիկ Յապունջյանի հյուրը Գագիկ Մելքոնյանը, հոգեբան Լոս Անջելեսում, շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար, այսպիսին էր հայկական աշխարհի այս թողարկումը, հաջողություն։